4 ամիս առաջ գրանցվեց մեր հասարակական կազմակերպությունը եւ հասարակական կազմակերպության առաջին գործը դա ինտերնետ շահումով խաղերի ոլորտի ուսումնասիրությունն էր։ Իմ աչքից չվրիպեց դեկտեմբեր ամսին այն թիվը, որ 2023 թվականին մենք ունեցել ենք 6.3 տրիլիոն դրամ շրջանառություն այդ ոլորտում, որը անբնական էր թվում։ Ու դրանից հետո ես փորձեցի ավելի խորը մտնել այդ ոլորտի մեջ, հասկանալու, թե ինչ է կատարվում ընդհանրապես այդ ոլորտում։ Այս թեման ինքն իրանով ոչ թե միայն խաղային բիզնեսը, այլ ինքը դանդաղ, բայց համակարգած ու ահագնացող տեմպերով ոչնչացնում է մեր պետությունը ներսից։ Սա ասում եմ ես ամենայն պատասխանատվությամբ, թե ինչու կփորձեմ ասուլիսի շրջանակներում հիմնավորված փաստերով ու փաստարկներով ներկայացնեմ այս ամեն ինչը։ Ու այս ամեն ինչը ոչ թե քաղաքացիների համար անձնական ողբերգություն է, որ շատ դեպքերում մարդիկ կորցնում են իրենց ունեցվածքը, նույնիսկ ունենում ենք մենք դժբախտաբար ինքնասպանության դեպքեր, սա պետության կողմից անտեսված, անտեսվածը չհաճրտավորեմ ես ասում, ու վերահսկողության բացակայության ներքո գործող բիզնես ոլորտը։